պետք է լինել ավելի զգոն, ավելի մարդունակ ու ավելի խիզախ։ Պիտի ավելի ամրապնդվենք, ավելի հզորանանք, ավելի լինենք համախմբված։ Հետ պատերազմյան այս դրամադրությամբ ու հետևություններով հանդերձ առաջնագծի Հյուսիսարևելյան ուղությամբ մարտական հերթապահությունը շարունակվում է։ Վարձունքում հայ դիրքապահներն են, նրանց նշանառության տիրախում հակառակորդի հենակետերն ու բոլոր շարժերը։ Պատերազմից հետո արդեն ես ինքս ինձ էլ նենց եմ իմ մեջ նկարագրել այդ ամեն ինչ, այդ պատերազմը, որ պետի լինի զգոնություն մեր մեջ, կայնենք 24 ժամ, ամեն անգամ աչքերս դնենք իրավ պոստի վրա, որ հակառակորդը ինչ-որ առաջխաղացում չանի մեր պոստի վրա։ Ռիսկավոր է։ Ռիսկավորված է։ Սարգիսն ու մյուս դիրքապահները Արցախյան ռազմաճակատի ամենաթեժողություններում 44 օր կռված ու քարվաճարի մարտերին մասնակցած տղերքից են, ու հիմա առավել քան երբևէ լավ գիտեն մարտական հերթափոխի կարևորագույն առաջնահերթությունները, դիրքային ծառայությունն անսխալ ու անվտանգ կազմակերպելու օրակարգային խնդիրները։ Պատրաստվել հերթափոխի։ Հերթափոխն ընդունված է։ Մեր հենակետերը շարունակում ենք օր-օրի ավելի անվտանգ դարձնել, արդեն ինժեներական աշխատանքները սկսվել է։ Սարկում ենք ամեն ինչը, նենց ենք անում, որ մեր համար ապահով լինի ամենտեղ։ Համալրվածության խնդիր չունենք մենք։ Մեր խնդիրը մենք գիտենք ու կատարում ենք շատ գերազանց։ Մարտական զգոն ծառայությանը զուգահեռ դիրքերում ոչ մի ոպե չեն դադարում ուսումնական վարժանքները մարտունակությունն ամրապնդելու և մարտական խնդիր կատարելու օպերատիվությունը զարգացնելու համար։ Ջարքային Պետրոսյանը պատրաստ է մարտի։ Դիրքի անձնակազմի վստահեցումն է, հար կեղած դեպքում պատրաստ են նույն ձևով արակարձագանքել և առանց խուճապի մատնվելու մարտական առաջադրանք կատարել, կանխելով հակառակորդի նախահարցակ ակտիվությունը։ Սերժանտ Քերչյանը պատրաստ է մարտի։ Ամենակարևորն էնա, որ դու գիտակցես, թե ինչի համար ես ստե գտնվում, որ հասկանաս, որ դու երկիրդ, հողդ, ընտանիքդ պահելու համար ես, լինես աչալուրջ, չտարվես ոչ մի բանով։ Այս գիտակցումն է սահմանում համախմբել բոլորին, ընդ որում հետաքրքիր զուգադիպությամբ, թե օրինաչափությամբ մարտական այս հենակետի բոլոր զինծառայողների եղբայրներն ու մոտ հարազատները ևս պայմանագրայիններ են, 44-օրյա մարտերի մասնակիցներ, որոնք նույնպես առաջնագծում են ծառայում։ Զինվորականությունը մեր այրյան մեջ է ու հետի մեզի պարտավորվածնումը, որ ավելի լավ ծառայենք ու ավելի զգոն լինենք։ Մենք երեք եղբայր ենք, երեք եղբայրս է Վայնին։ Ես հպարտ եմ, որ հայ զինվոր եմ, ես հպարտ եմ նրանով, որ հայ զավակ եմ ու միշտ է պատրաստ եմ մեր հայոց բանակին ծառայեմ, ինչքան ես որ լինեմ բանակի մեջ, թե բանակից դուրս։ Կան գործեր, որ նույն աշխատավարձն է, բայց գերադասելի է զինվորականությունը, որովհետև ինքը պատվավեր գործ է։ Ռիսկաթափ է։ Սուգված։ Անմնացորդ նվիրումով հայրենիքը պաշտպանելու պատրաստակամությունն էլ ամբողջացնում է այն պատվաբեր առաքելությունը, որն իրականացնում է հայ զինվորը սահմանին։ Առաջնագծի այս ուղղությամբ հարաբերական հանգիստ է առանց կրակի իրավիճակը վերահսկելի։ Այս նկարագիրը կարող է փոխվել ցանկացած պահի, հետևաբար պետք է անդադար պատրաստվել ու շարունակել կոփվել, զգոնությունը չթուլացնելով, մշտադիտարկող սարքերին հետևելով և ամենակարևորը՝ զենքը ձեռքին։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։